Բարև ձեզ, օրվա լրահոսի կարևոր նորությունները ներկայացնում Հորիզոն լրատվականը 29 հոկտեմբերի չորեքշաբթի։ Աշխատանքային այցով Փարիզում է վարչապետ Փաշինյանը։ Այսօր վարչապետը կմասնակցի Փարիզի խաղաղության 8-րդ համաժողովին։ Նախատեսված է նաև երկկողմ հանդիպումներ։ Հոկտեմբերի 30-ին Ելիսեյան պալատում կկայանա վարչապետ Փաշինյանի հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Ազգային ժողովի պետաիրավական և ֆինանսավարկային ու բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում շարունակվել է 2026 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի օրենքի նախագծի նախնական քննարկումը, սահմանադրական, օրենսդրական և պետական կառավարման ոլորտների 2026 թվականի ֆինանսական ցուցանիշների վերաբերող զեկույցը ներկայացրել է ֆինանսների նախարարը։ Ֆինանսների նախարարը զեկույցը ներկայացնելուց հետո պատասխանեց պատգամավորների հարցերին։ Օրենսդիր մարմնի 2026 թվականի բյուջեի կրճատման մասով պատգամավորները մտահոգություններ ունեին։ Վլադիմիր Վարդանյանի կարծիքով խորհրդարանի կարողություններն ու լիազորությունները անընդհատ պետք է ընդլայնվեն, իսկ բյուջեի նվազումը հակասում է այս տրամաբանությանը։ Վայո Հովհաննիսյանը պատասխանեց, թե բոլոր գերատեսչություններում ապարատային ծախսերի նվազում է տեղի ունեցել։ Նախորդ տարի ևս այս տրամաբանությամբ է կառավարությունը գործել։ Նախարարին հարց հնչեց նաև, թե արդյոք նախատեսված է հաջորդ տարի գումարներ ուղղել անձնական տվյալների պաշտպանության ոլորտին։ Արդարադատության նախարարությունում այս ուղղությամբ կա առանձին մարմին, որը զբաղվում է անձնական տվյալների պաշտպանության հարցերով։ Սակայն կա առաջարկ ստեղծել առանձին անկախ մարմին, որի հետ կապված առանձին դրույթներ հենց վաղը քննարկվելու է վարչապետի գլխավորությամբ։ Եվ եթե որոշում լինի այն մասին, որ պետք է առանձին մարմին լինի, ապա դա տեղի կունենա եւ միջոցները կհատկացվեն հավելյալ։ Հարթվիկ Մինասյանը հարցը շարունակեց. ինչպիսին է նախարարի գնահատականը անձի անձնական տվյալների ապօրինի հավաքագրմանն ու հրապարակմանը։ Այդ թվում ընդամենը օրեր առաջ մարդկանց բնակարանում կատարված գաղտնի տեսագրությունը Բաղնիկում, Ննջարանում։ Ես, ինչպես ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի, կարծում եմ, որ անձնական տվյալները պետք է պաշտպանված լինեն եւ ապօրինի դրանց ձեռքբերումը եւ տարածումը իհարկե դատապարտելի է։ Ֆինանսների նախարարից հետո զեկույցով հանդես եկավ վարչապետի աշխատակազմի ղեկավարը։ Աշխատակազմին գալիք տարվա համար նախատեսված ֆինանսական միջոցները ավելացել են, ինչը հիմնականում պայմանավորված է այն հանգամանքով, որ երկու նոր միջոցառում է ավելացել։ Դրանցից մեկը Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովն է, որը կանցկացվի Երևանում մայիսին։ Եվրոպայից շուրջ 50 պատվիրակություններ ժամանելու են Հայաստան, նշեց Արայիկ Հարությունյանը։ Գագաթնաժողովի կազմակերպչական աշխատանքներով զբաղվելու է վարչապետի աշխատակազմը, որի համար աշխատակազմի բյուջեով նախատեսված է 1 միլիարդ դրամ։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարը նաև պատասխանեց հարցերի։ Արծվիկ Մինասյանը նորից հարց ուղղեց, այս անգամ հետաքրքիր էր վարչապետի տարբեր այցերի ֆինանսական կողմը։ Արդյոք ունեք ցուցանիշներ։ Նիկոլ Փաշինյանի այս կամ այն միջոցառման մասնակցությունը մարզերում կլինի կամ մայրաքաղաքում կամ խոշոր քաղաքներում ինչ է նստում։ Մի այցելություն պետական բյուջեի վրա, սկսած անվտանգության ապահովման հսկայական մեծածավալ գործողություններից, ոստիկանական ուժեր, ճանապարհների խցանումներ, բուն միջոցառման վրա կատարված ծախսումներ, ավարտված այն սահմանափակումներով, որ հետո կիրառվում է քաղաքացիների նկատմամբ։ Այդպիսի հաշվարկ չունենք։ Եվ այդպիսի խնդիր էլ չի դրվել, հետաքրքիր հարցադրում է, մտածենք այդ ուղղությամբ, գուցե իրականացնենք, հասկանանք, թե Հայաստանի Հանրապետության վարչապետի օրինակ այցը Արմավիրի մարզ ինչ է արժենում բյուջեին, բայց այդ ամենը նորմավորված է կառավարության կարգերով, գերատեսչությունն են մարմիններին վերապահված լիազորություններով սահմանված են
կան դրույքաչափեր, ըստ դրա իրականացնում են այդ ծախսերը։ Շնորհակալություն։ Հարցին նաև նիստը համանախագահող Ծովինար Վարդանյանը միջամտեց. ոչ թե ծախսերը, այլ արդյունքներն են ավելի կարևոր, քանի որ յուրաքանչյուր այցից հետո բազմաթիվ խնդիրներ են վերհանվում եւ լուծում ստանում։ Վարդանյանի պատասխանի ժամանակ, սակայն Արծվիկ Մինասյանը արդեն դալիճում չէր։ Ափսոս գնաց պարոն Մինասյան, ուզում եմ ասեի, հեչ օգուտ իրեն հարց չէր տալիս, որովհետև եթե մենք հանրային բարիքը եւ ծախսերի արդյունավետությունը ստուգելու հարց պիտի այստեղ բարձրացնենք, եկեք ստուգենք ընդդիմադիր падգամավորների արդյունավետությունը, երբ դատարկ դահլիճում գալիս գրանցվում են, գնում են աշխատավարձ են ստանում եւ նիստերին չեն մասնակցում։ Ուզում եմ ասել, այս հարցերը երբ տալիս են, ամեն մարդ թող նախ իր գնահատականը մի հատ ի սկզբանե նայի, հետո այս հարցերը տա։ Շնորհակալություն։ Արտակ Հովհաննիսյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների նախագահ Հեռավոր Արևելյանի շրջագայության ժամանակ առիթը բաց չի թողել ու խոսել է հակամարտությունների լուծումից, այդ թվում Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի մասին։ Նա այդ մասին խոսել է թե Ճապոնիայում, թե Հարավային Կորեայում։ Բայց հակամարտությունների մասին խոսելուց բացի Թրամփի շրջագայությունը այլ դրվագներով է առանձնացել։ Թրամփի հեռավոր արևելյան շրջագայությունը մի քանի կանգառ ունի, ուշագրավ իր առանձնահատկություններով։ Նախ Ճապոնիայում, ապա նաև Հարավային Կորեայում երկկողմ հետաքրքրության հարցերից բացի Միացյալ Նահանգների նախագահը առիթը բաց չի թողել եւ խոսել է այն հակամարտություններից, որոնց կարգավորման հարցում ինքն անմիջական մասնակցություն ունի։ Ու հիշատակելով, թե ինչ հաջողակ են, որ կարողացել են նման խնդիրներ կարգավորել, ուշադրությունը հրավիրել է ռուս-ուկրաինական հակամարտության վրա։ Ինձ հաջողվել է լուծել աշխարհի բազմաթիվ խնդիրներ։ Ես նույնիսկ չգիտեի, որ խնդիրներն այդքան շատ են։ Եվ մենք կարողացանք բացառությամբ մեկի Ռուսաստանի եւ Ուկրաինայի։ Կարծում եմ, մենք դա եւս կկարողանանք։ Հարավային Կորեայի նախագահն իր գործընկերոջը խնդրել է Սեուլին մատակարարել միջուկային վառելիք։ Մենք չենք ձգտում Սուզանավերի միջուկային զենքով, մենք ձգտում ենք միջուկային Սուզանավերի ատոմային ուժային կայանքով, քանի որ մեր սովորական Սուզանավերի հնարավորությունները սահմանափակ են։ Ավելի վաղ, երբ Միացյալ Նահանգների նախագահը Ճապոնիայում էր, Վաշինգտոնն ու Տոկիոն ստորագրեցին հազվագյուտ հողային մետաղների, ինչպես նաև երկրների միջև դաշնակցության նոր ոսկեդարի մասին համաձայնագրեր։ Նոր համաձայնագրով նախատեսվում է Միացյալ Նահանգների եւ Ճապոնիայի միջև հազվագյուտ հողային մետաղների մատակարարման ու արտադրության խթանում։ Համաձայնագրի կնքմանը արձագանքելով Չինաստանը պաշտոնական մակարդակում հայտարարել է, թե հույս ունեն, որ Միացյալ Նահանգներ Ճապոնիայից համաձայնագրերը իրականում դրական նշանակություն կունենան տարածաշրջանի համար։ Իդեպ հինգշաբթի օրը արդեն Բուսանում կհանդիպեն Դոնալդ Թրամփն ու Չինաստանի նախագահ Սի Ցզինփինը։ Երկու գերտերությունների առաջնորդները հանդիպելու են ընդհանրապես Միացյալ Նահանգների եւ Չինաստանի հակասությունների միմյանց նկատմամբ սահմանվող բարձր մաքսատուրքերի ֆոնին։ Շաբաթ օրն էլ Կուալա Լումպուրում հանդիպել էին Միացյալ Նահանգների եւ Չինաստանի բարձրաստիճան պաշտոնյաները առևտրային պատերազմի սրումը կանխելու եւ քննարկելու երկու երկրների նախագահների նախատեսվող հանդիպումը։ Այսօր Հարավային Կորեայի Գյոնջու քաղաքում Ասիա խաղաղօվկիանոսյան տնտեսական խորհրդի գագաթնաժողովում ելույթի ժամանակ Թրամփը անդրադարձել է այդ հանդիպմանը։ Կարծում եմ մենք կունենանք համաձայնագիր։ Դա կլինի լավ համաձայնագիր երկու կողմերի համար։ Այն կլինի հիանալի արդյունք, որը ավելի լավ է, քան կռվելը եւ բոլոր տեսակի խնդիրների միջով անցնելը։ Աշխարհը հետևում է եւ կարծում եմ մենք կունենանք մի բան, որը շատ կողքեվորի բոլորին։ Ավելի վաղ չէր բացառվել, որ հանդիպում տեղի կունենա Հյուսիսային Կորեայի նախագահ Կիմ Չեն Ինի հետ, բայց տարածաշրջան Թրամփի այցի նախօրեին Հյուսիսային Կորեան հրթիռների փորձարկումներ իրականացրեց, եւ այսօր Թրամփն ասաց, որ ժամանակ չունի հանդիպելու նրան։ Քրիստինե Անագուլյան, Հորիզոն։ Գյումրիի Սևյանի մշակույթի պալատի շենքը մաս-մաս տարին տարեվավարակայքայվում ավերվում է եւ այն փրկելու վերականգնելու խնդիրը միայն շենքով չի ավարտվում։ Ժամանակի լավագույն ճարտարապետական կառույցում է Հայաստանում եզակի համարվող Սասուն սների պարը որմնախճանկարը, որի հեղինակը վաստակավոր ու ժողովրդական նկարիչ գյումրեցի Ֆերդինանդ Մանուկյանն է։ Պատմամշակութային ժառանգության ցանկում ընդգրկված խճանկարը ոչնչացումից փրկելու բազմաթիվ առաջարկներ են եղել, որոնք անդարձ մոռացվել են։ Հիմա էլ եզակի գործը ռեստավրատորներն ու հուշարձանագետները պատրաստ են վերականգնել, եթե իրենց առաջարկների հետ հաշվի նստող լինի։ Պատմամշակութային հուշարձան է Սևյանի մշակույթի պալատի շենքը։ Այստեղ էին անցնում մշակութային կարևոր հանդիպումներն ու միջոցառումները։ Ճարտարապետական դիմագծով 1929 թվի կառույցը ժամանակի բացառիկ շինություններից էր։ 88-ի երկրաշարժին վնասվել էր, բայց չէր փլուզվել։ Շենքը տուժել է հրդեհից։
37 տարի մշակութային կառույցը հատուկ պահպանության չի արժանացել, իսկ շենքը փրկելու երբեմն բարձրացող աղմուկը հեշտությամբ լռել է, որը միայն քանդված պատերով շինության մասին չէ։ Սևյանի պալատի հետ քանդվում ոչնչանում է ժողովրդական նկարիչ Ֆերդինանդ Մանուկյանի բացառիկ գործը Սասունցիների պարախճանկարը, իր հետ մոռացության տանելով մարդկանց իրական կերպարները, որոնք գյումրեցի 12 արհեստավորներն են եղել։ Այս ֆիգուրան եղբայրս է Ֆերդինանդ Մանուկյանն է, ինքն է։ Երկրորդը հայրս է Հովսեփ Մանուկյանը։ Երրորդը Միշան է բարակների, պես էին ասում, մյուսների անունները ճիշտ ասած չեմ կարող հիշատակել, բոլորը եղել են ստեղի կենտանի մարդիկ, ստեղ անընդհատ իրար կողքը եղնող մարդիկ, սրանք սաղով բանվոր արհեստավոր մարդիկ են եղել, բայց այդ 3 տարվա ընթացքում ստեղի չեն հեռացել։ 70-ականների սկզբներին ու 3 տարում ծնված ֆլորենտական ոճի եզակի խճանկարի մշտական այցելուն հիմա հեղինակի կրտսեր եղբայրն է Մկրտիչ Մանուկյանը, ում շատ բան է հայտնի արժեքավոր գործի ստեղծման պատմությունից։ Ֆերդինանդը օրերով շրջել է քարի հանքերում, որովհետեւ համապատասխան գույնի եւ այդ գույնի համապատասխան երանգի քարերը ընտրե բերե, որովհետեւ կառուցե։ Օրինակ ասեմ, մենակ աչքը, որ նայում ես, ոնց որ մի կտոր է անի, բայց աչքը 7 կտոր քարից է։ Մեծարժեք որմնախճանկարը օրը առաջ փրկելու տագնապ ու մտահոգություն իր կենթանության օրոք հաճախ էր հնչեցնում ժողովրդական գեղանկարիչը, ամեն անգամ շենքի վերականգնման շուրջ պտտվող առաջարկներով հուսադրվում, բայց դրանք այդպես էլ օդում կախված են մնում մինչ օրս։ Հիմա Ֆերդինանդ Մանուկյանի եղբայրն է ահազանգում։ Բաց տանիքի տակ խոնավությունից քայքայվում է խճանկարը, որի վրա ջաքերը օր-օրի են ավելանում։ Խնդիրը նա է, որ ինքը երկար տարիներ ինքը լավ պահպանվել է, բայց եթե որ ինքը արդեն խոնավությունը մտնում է քարի մեջ, տակից էլ արդեն խոնավությունը որ նայեք ինքը մանրակալել է, ներքևի քարերն էլ, վերևն է խոնավությունից արդեն աղերը դուրս է տալի։ Այդ աղերը եթե սկսում է դուրս տալը, ինքը քարի քայքայման process-ը արդեն արագանում է։ Դավիթ Հովհաննիսյանն իր վերականգնող խմբի հետ 2 տարի ուսումնասիրել է արժեքավոր այս գործը։ Սասունցիների խրոխտ պարը 37 տարում չի խամրել, ինչպես կերպարներն են իրական, այնպես էլ խճանկարի քարերն են բնական։ Վնասված, խոնավացած վիճակում էլ դեռ գործը փրկել հնարավոր է, նշում են մասնագետները։ Որոշ քարեր իրենք փոշիացած են, քայքայված են եւ մենք նախ պետք է լուծել այդ անձրևաջրերի հոսքի խնդիրը եւ դրանից հետո արդեն կարելի է դիտարկել նաեւ քարերի մակերեսը որոշակի պաշտպանիչ միջոցներով, նյութերով, մենք դա ուսումնասիրում ենք այլում, թե ինչ նյութերով կարող ենք դրանք պաշտպանել։ Այսինքն տարածքը փակվի գոնե, այս հատվածը իրան տանիք լինի եւ հատուկ նյութերով գոնե կարողանանք իր կյանքը սենց երկարացնենք։ Տարածքը չեն փակել, բայց իբրև լուծում այն էլ մասնակի եղել է խճանկարի 16 մետր երկարության պատը ընդամենը մի քանի թիթեղով վերևից ծածկելը։ Տեղի իշխանությունները բացարձակ չունեն նյութական միջոցներ, որովհետեւ տեր կայնին այս գործին։ Հազիվ այսքան տեղը ձեռքով մաքրել են տվել, որովհետեւ տեսնիք այստեղ 1.5 մետր հող է լսվել ու ծառներ են, ծառները վերջերս եկել են, ես եմ էլի կտրել, ընդեղ լծե։ Սառեցված կամ մերժված նախագծեր, ինչքան ասես տեսել է Սևյանի պալատը։ Թերևս ամենաթարմը, որն արդեն 7 տարվա է բալետ 2021 հիմնադրամի նախագիծն է։ 2018 թվականին հայտարարվեց շենքը վերականգնելու կատարողական արվեստի փորձարարական կենտրոնի վերածելու մի նախագծի մասին։ 2022 թվականին արդեն խոսում էին հաստատված ճարտարապետական նախագծի մասին, որի վրա ամերիկացի ճարտարապետ էր աշխատել։ Բալետ 2021 հիմնադրամը կա թե չկա, պարզվեց սա չէ կարևորը։ Կարևորն այն է, որ Սևյանի պալատի վերակառուցման ծրագրի թեման փակված չէ։ Սա հավաստիացնում է ծրագրի ղեկավար Լիլիթ Պետրոսյանը։ Ծրագրի թեման փակված չի։ Թե համայնքը, թե պետությունը շատ հետաքրքրված են, բայց ինձ թվում է, քանի որ ինքը շատ մեծ ներդրումներ է պահանջում, ենթադրում եմ, որ հստակեցումների ու սենց պարզաբանումների փուլ պետք է անցնել ծրագրի իրականացման բանը։ Ես սրանից ավել տեղեկություն այս պահին չունեմ։
Այլ թարմ ու նոր տեղեկություններ քաղաքապետարանն էլ չուներ, մեկ էլ անփոփոխ է մնում վերակառուցման համար անհրաժեշտ գումարի չափը։ 7 տարի առաջ հայտարարել էին, որ 5 միլիարդ դրամից ավելի գումար է պետք։ Ծրագիրը պետական միջոցներով իրականացնելու առաջարկ էլ եղել է, որի մասին ոչինչ չեն խոսում։ Իսկ վերականգնման ծրագրի ղեկավարը դեռ հույսը չի կորցրել, որ ֆինանսական միջոցներ գտնելու են։ Այս պահին ես ոնց որ ավելի շատ կողքից աջակցող եմ դարձել, ոչ թե հենց կոնկրետ ծրագրի այս ամեն ինչ որ ներկայացրեցի քաղաքապետը գրություն ա գրել կառավարություն, երևի այնտեղ էլ դեռ հստակեցումների կարիք կա։ Եթեների շարքից է, որ եթե ֆինանսավորողներ լինեն, եթե ներդրումներ գտնեն, դեռ արդիական համարվող ծրագրով սասունցիների բարևոր նախաճանակարը կփրկեն քայքայումից։ Փրկության ծրագիրը 2018-ին քննարկելուց 22-ին հաստատելուց հետո Սևյանի պալատը խճանկարի հետ պետք է վերականգնվեր 4 տարում։ Ուրեմն եւ 2026 թվականին, այսինքն 1 տարուց քաղաքը պետք է ունենար նորովի մշակույթի պալատ։ Մարինե Դերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Այսօր գլխուղեղի կաթվածի դեմ պայքարի միջազգային օրն է։ Հեռաբժշկության ծրագրի արդյունքում Վանաձորի բժշկական կենտրոնը միացել է կաթվածի բուժման ազգային ծրագրին եւ համագործակցում է Գյումրի բժշկական կենտրոնի կաթվածի եւ նյարդաբանության բաժանմունքի հետ, որն առայժմ միակն է, որ գործում է մարզային բժշկական կենտրոններում։ Տելեկաթված ծրագիրը հնարավորություն է տալիս ապահովել արագ օգնություն, փրկել կյանքեր։ Ծրագրի եւ նոր ներդրված պետական ռեգիստրի զարգացման ուղղությունները առողջապահության ոլորտի մասնագետները քննարկել են Գյումրիում։ Գլխուղեղի արյան շրջանառության սուր խանգարումը հանգեցնում է կաթվածի։ Այն զարգանում է հանկարծակի եւ կարող է տևել մի քանի րոպեից մինչեւ ժամեր, երբեմն հանգեցնելով մահվան կամ հաշմանդամության։ Վիճակագրությամբ կաթված տարած հիվանդների միայն մոտ 60%-ն է պահպանում ինքնասպասարկման կարողությունը, իսկ շուրջ 20%-ը մշտապես խնամքի կարիք է ունենում։ Վերջին տարիներին այն շարունակում է մնալ մահացության հիմնական պատճառներից մեկը Հայաստանում։ Մասնագետները նշում են, հիվանդության հաղթահարումը մեր երկրում դեռ մնում է բարդ գործընթաց։ Զարգացած երկրներում կաթվածի հանդիպման հաճախականությունը ընկնում է վերջին տասնամյակներին։ Պատճառը գերազանց պրոֆիլակտիկան է, ճնշման հսկողությունը, դիաբետի, շաքարի, հիպերխոլեստերինեմիայի ռիսկի գործոնների գերազանց կառավարելն է, իսկ աշխարհի մյուս երկրներում, այդ թվում նաև մեր երկրում, կաթվածի հավանականությունը բարձրանում է։ Եթե զարգացած երկրները կառավարում են կաթվածը, մեր երկրներում այն ծաղկում է։ Կաթվածի երկու հիմնական տեսակ կա՝ իշեմիկ ինսուլտ եւ հեմորագիկ ներուղեղային արյունազեղման հետևանք։ Այս դեպքերի շուրջ 95%-ը գրանցվում է 45 տարեկանից բարձր անձանց մոտ, իսկ 2/3-ը 65 տարեկանից բարձրների։ Կաթվածի ախտորոշման եւ հիվանդին հիվանդանոց հասցնելու համար վճռորոշ են առաջին 3-ից 5 ժամերը։ Կաթվածի ամենատարածված նշաններն են դեմքի մի կողմի ծրվածությունը, ձեռքերի թուլությունը, խոսքի խանգարումը։ Ինչքան էլ հիվանդության բուժումը բարդ եւ երկարատև լինի, այն հնարավոր է կանխարգելել։ Մինչև 80% դեպքերը հնարավոր է կանխարգելել, եթե մենք թողնենք ծխելը, եթե մենք ալկոհոլի չարաշահում չունենանք, եթե մենք հսկենք զարկերակային գերճնշումը, եթե մենք հսկենք արյան մեջ գլյուկոզայի շաքարի պարունակությունը, եթե մենք վարենք սպորտային ապրելակերպ եւ ավել քաշ չունենանք։ Այսինքն աշխատելու ուղղությունները բազմաթիվ են։ Հայաստանում կաթվածի դեմ համակարգային պայքարը սկսվել է 2014 թվականից կաթվածների ախտորոշման, բուժման եւ կանխարգելման կենտրոնի ստեղծմամբ։ 2019-ից անվճար բուժօգնության ծրագիր ներդրվեց։ 2022-ից եւ առաջինը մարզերից կաթվածի կենտրոն բացվեց Գյումրի բժշկական կենտրոնում։ Իրականացվում են վիրահատական եւ թերապևտիկ միջամտություններ։ Տարեկան կենտրոնը դիմում մոտ 600 հիվանդ, նրանցից 100-ը ստանում է բուժման ձևերից մեկը։ Հեռաբժշկությունը կարևոր աջակցություն է այն բժշկական կենտրոնների համար, որոնք չունեն կաթվածի մասնագիտացված կենտրոններ։ Գյումրին հեռաբժշկության տելեկաթված ծրագրի շրջանակներում համագործակցում է Վանաձորի բժշկական կենտրոնի հետ, ինչը հնարավորություն է տալիս ժամանակին օգնություն ցուցաբերել եւ նվազեցնել կաթվածի ծանր հետևանքները։ Էլեկտրոնային համակարգի միջոցով առողջապահության դրվեց Celestroc գաղափարը, որը նույնպես թույլ էր տալի բժիշկներին վերահսկել ժամանակին եւ տրոմբոլիզ անելուց հետո տեղափոխություն կազմակերպել հետագա վիրահատության պահանջող պացիենտներին արդեն իսկ Գյումրու բժշկական կենտրոն։ Եվ պիտի նշեմ, որ եթե մենք սկսել ենք 19 թվականին եւ ունեցել ենք մեկ տարվա մեջ մինչև 190 դեպք եւ գումարը մոտ 353
միլիոն դրամի չափով, ապա նույն ժամանակահատվածում արդեն իսկ 25 թվականը այդ դեպքերը անցել են 600-ը եւ գումարն էլ բազմապատկվել է։ Հիվանդության դեպքերի քանակը եւ առանձնահատկությունները հասկանալու համար ներդրվել է կաթվածի պետական ռեգիստր։ Այն հնարավորություն է տալիս պարզել, թե որ մարզում դեպքերի ինչ տոկոս է գրանցվել, որ տարիքային խմբերում եւ առաջին օգնություն ինչպես են կարողանում ցուցաբերել բուժ հաստատությունները։ Ռեգիստրում արդեն գրանցված է ավելի քան 2000 բուժառու։ Մենք ստեղծեցինք կաթվածի ռեֆերենտների ցանց ամբողջ հանրապետությունով մեկ եւ հետագայում արդեն կմշակենք տվյալները եւ ավելի լավ կպատկերացնենք որոնք են այն ռիսկի գործոնները, որոնք են այն շտկումները, որոնց կարիքը ունի մեր հանրապետությունը։ Մինչև այս համակարգի ստեղծումը մենք տվյալների ամփոփումը ունենում էինք 1 տարի հետո, որը ըստ էության արդեն իսկ արդիական չէր լինում եւ շատ դժվար էր հասկանալու, թե որ կենտրոնը ինչպիսի միջոցներ է ձեռնարկել, ինչպես է զարգանում եւ ինչ արդյունքներ է ցույց տալիս։ Ես կարծում եմ, որ իհարկե էլեկտրոնային համակարգը գործարկված է, բայց դրա տվյալների ամբողջականության եւ հավելյալ հատվածների ընդլայնման մասով դեռ աշխատանքները պիտի գնան։ Կաթվածի կանխարգելման եւ արդյունավետ բուժման կարևոր եւ առաջնային պայման է տեխնիկական հագեցվածության բարձրացումը եւ նեղ մասնագետների վերապատրաստումը։ Կաթվածի ազգային ծրագիրը ընդլայնվելու է։ Առողջապահության նախարարությունը նախատեսում է կաթվածի կենտրոն հիմնել նաեւ Գորիս բժշկական կենտրոնում։ Հասմիկ Թումասյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Այժմ համար այսքանը, ծանոթացեք նորությունների ժամը 20-ին։